Փրկվում ենք միայն հաւատքով, սակայն Քրիստոսը կարգադրում է, ովքեր հաւատում է հրապարակայնորեն, նոյնանան իր եւ իր ժողովրդի հետ մկրտության միջոցով։ Մատթեոս 28-րդ գլուխ 18-ից 20 խոսքեր, ինչպես նաեւ Գործք Առաքելոց 8-րդ գլուխ 36-ից 37 խոսքեր։ Աստծո կամքն է, որ բոլոր ճշմարիտ հաւատացյալները միանան համախոհ հաւատացյալների համայնքին։ Եբրայեցի 10-րդ գլուխ 23-ից 25 խոսք։ Ստորև ներկայացված են Աստվածաշնչյան եկեղեցուն բնութագրող որոշակի հատկանիշներ։ Օրինակ, համոզմունք, որ Աստվածաշունչը անսխալական է եւ բավարար, Աստվածաշնչյան ճշմարտության գնահատանք եւ այն քարոզելու ու սովորացնելու խանդավառություն, հավատարմություն, ուղղափառ, երրորդության քրիստոնեությանը, ինչպես գրված է Ռեֆորմացիայից բխող հաւատքի դասական դավանություններում, Աստծո վեհության ընկալում եւ մարդու մեղսալիության ու կարիքի ընդունում, համոզմունք, որ Քրիստոսն ու իր Ավետարանը քրիստոնեական հաւատքի մեջ առանցքային են եւ առաջնակարգ, փոխակերպման աստվածաշնչյան ընկալում, որը տանում է ապաշխարության, հաւատքի եւ սրբության, նվիրում աստվածաշնչյան երկրպագությանը Աստծո երկյուղով, ի հակադրություն զվարճալի կամ հուզական երկրպագությանը, առաջնորդների խմբի առկայություն, բաղկացած սուրբ, խոնարհ, սովորեցնելու ունակ մարդկանցից, ովքեր կյանքերը դրել են իրենց հոգածության ներքո գտնվող հավատացյալների համար եւ հովվական խնամք են տանում նրանց մասին։ Նվիրում աստվածաշնչյան խորհրդատվությանը եւ եկեղեցական կարգապահությանը, իրական ձգտում քրիստոնեությանը, սրբությանը եւ սիրուն, խոնարհաբար կոտրվելով սեփական թերությունների ոլորտում եւ հրաժարվելով ավելի վեր դասվել, քան այլ առողջ ու հավատարիմ եկեղեցիները։ Իրական եւ նկատելի նվիրում ավետարանչությանը եւ միսիային, կախվածություն Աստծուց, որն արտահայտվում է ջերմեռանդ աղոթքների պարբերական հավաքույթներում։ Շարունակական սրբացում։ Աստվածաշունչը սովորացնում է մեզ, որ սրբացումը մեր անձնական աճը սրբության կամ քրիստոնանմանության մեջ Աստծո կամքն է։ Ա Թեսաղոնիկեցիներ 4-ից 3, Եբրայեցի 12-ից 14, Ա Պետրոս 1-ի գլուխ 14-ից 16։ Սա պետք է դառնա մեր կյանքի իրականությունը։ Մենք պետք է ձգտենք Աստծուն, ընթերցելով Աստվածաշունչ, աղոթելով, աստվածահաճո հավատացյալների հետ ընկերակցելով եւ այս աշխարհի մեղսալի բաներից հեռու մնալով, որպեսզի դրանք չվարակեն մեզ։ Բ Կորնթացի